Այսօր փաստացի մենք հայտարարությամբ հանդես եկանք, որ սա առաջին պաշտոնական հայտարարություն էր մեր կողմից, որդիների կանչակը կողմից, և ինձ թվում է նմանատիպ հանդիպումները հաճախակի կլինեն, որպեսզի դուք էլ տեղյակ լինեք, հասարակությունն էլ տեղյակ լինի մեր անելիքների մասին, որովհետև այլևս նստել ու սպասել անհնարին է, ինձ թվում է, որտեղ բոլորս քաջ գիտենք, որ մի քանի օր առաջ էլի Սրիկան ինչ հայտարություն արեց անամոթաբար, որ ես պատրաստ եմ ևս 8 գյուղ տալու, միայն թե թուրքերը, ադրբեջանցիները մեր հողից, մեր տնից դուրս գան։ Չեմ հասկանում հասարակությունը ոնց է անցնում այս ամեն ինչը, բայց ես շատ ցավով եմ տանում այդ ամեն ինչը, ոնց թե պատրաստ եմ 8 գյուղ տամ, որոնց հետ միասին նաև Տիգրանաշենը, գիտեք, Տիգրանաշենը ինչ ստրատեգիական նշանակություն ունեցող գյուղ է։ Վաղը մյուսօր թուրքերը եկան նստեցին այդ գյուղում, նայեք ինչ եմ ասում ու հիշեք այս բարերս, եթե իհարկե այդ Սրիկան իրականացնի իր ծրագրերը։ Վաղը մյուսօր գալիոն թուրքերը նստեն Տիգրանաշենում, օրերից մի օր դուրս գան ճանապարհը փակեն, Երևան-Գորիս ճանապարհը, Մեղրի Ղափանթանող ճանապարհը, ու ասեն, գիտեք ինչ, մեզ ճանապարհ տվեք Ադրբեջանի հետ կապ ունենալու։ Թե չէ մենք ստեղուս դուրս չենք գալու, կամ տիսաղին կոտորեք, բա բերել է իր բարեկամներին լցել, ոնց կոտորի, կամ ոնց ուժ կկիրառի, ոնց որ մեր հանդեպ էր ուժ կիրառել։ Ինքը իր բարեկամներին որևէ առաջարկ չի մերժում, տեսակ ինչքան զղջած, որ Թուրքիայում ասեցին, թուրքերը ասեցին, մենք օդային ճանապարհը փակմենք Նեմեսիսի հուշարձանը կանգնեցնելու համար։ Ես գտնում եմ, որ տա սխալ բան ա եղել, ինչի ա սխալ բան ա եղել։ Այսինքն այսօր մենք ինչ որ մեր տան մեջ պատի անենք, պատի Թուրքիայի կարծիք հարցնենք, հետո անենք, եթե այսպես պատի ապրենք, Թուրքիայի լծի տակ պատի ապրենք, չէ, օրինակ ես համաձայն չեմ, ես որպես ՀՀ քաղաքացի համաձայն չեմ, եւ իմ նման շատ մարդիկ կան, որ համաձայն չեն, դե առավել եւս մեր ծնողների մասին խոսք չկա։ Բա մեր տղերքը զոհվել են սրա համար, որ գնանք Թուրքիայի լծի տակ ապրենք, Թուրքիայի ասածով մենք առաջնորդվենք։ Չեմ անում, ժողովուրդը ուղղակի կոչ եմ անում նորից ժողովրդին, որպեսի ոտքի կանգնեն, որպեսի սարդնեն այդ խաված ժողովուրդը, ես չեմ ասում, զոմբի բառը չեմ օգտագործում, բայց ժողովուրդը ուղղակի խաբվել են, ժողովուրդը այս աննորմալների խոսքներին հավատացել են, ու այսօր էլ չեն կարեմ այդ դաշտից դուրս գան։ Ես նորից եմ անում, կոչ եմ անում ժողովուրդը դուրս գան, որովհետև հայրենիք են կորցնում մենք, հայրենիք են կորցնում։ Վաղը միսօր գիտես ինչ են ասել, ասել են Երասխավանը մերելա, նա ունի այլ անուն, ասում են Արազդայան, ասել է բա մենք ենք ընդեղ եղել, Արազդայանը Երասխավանը մերելա, էդ էլ մեզ տվեք, Նախճևանին ամիջ, ու սենց կամած կան հասնեն Երևանի մատույցները։ Չեմ անում, մինչև երբ պետք է ժողովուրդը ես ամեն ինչը հանդորժի։ Նորից եմ ասում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թեկուզ այսօր ես Հայաստանի Հանրապետության չէ, ես Արցախի Հանրապետության անկախ պետության քաղաքացի եմ եղել, ես Արցախի, այսօր էլ կամ այդ պետության քաղաքացին եմ, այսօր իմ ծննդավայրս կորցրել եմ, հիմա էլ կամ տղայիս տունը կորցնեմ, չեմ հասկանում, Եռաբլուրը կորցնեն, կամ Եռաբլուրը պաղցեն, ուղղակի գիտեք ինչ, արդեն չեմ էլ իմանում ինչ ասեմ էլի, արդեն բարեր չեմ գտնում ժողովրդին ասելու, զարթնեք ժողովուրդ, զարթնեք, կոչ եմ անում ուղղակի, երկիր են կորցնում, հայրենիք են կորցնում, նորից կրկնեմ էլի, որ պետք է ունենանք Երևան Հանրապետություն Երևան մայրաքաղաքով, ում սրտով է այդ, ուրեմն տան նստեք, եթե ձեր սրտով չի, ուրեմն դուրս եկեք, եկեք մեր մոտ, եկեք խորհրդակցենք, եկեք իրար հետ խոսենք, տենանք ինչ անենք, որ երկիրը այս բանից, մղձավանջից հանենք։ Դուք Հադրութից եք և այժմ հա օկուպացրել է Թշնամին Հադրութը, օրինակ այսօր երկրապահ կամավոր միաբույցյան ղեկավար Սասու Միքայելյանը ասել է, որ մի օր պետք է ետ բերեն թե Շուշին, թե Հադրութը, դուք նման քայլեր, գործողություններ տեսնում եք նույն այդ կառույցի, նույն այդ ղեկավարի կողմից։ Ես նախ խոսքս ուղեմ Սասուն Միքայելյանի, եթե ինքը այդքան հայրենաս էր մարդեր, ապա ինքը 18 թվականին իրեն ոչ վայել արտահայտություն պետք չաներ էլի, որ բանը, ես ինչա, ես հաղթանակը ես ավելի
բարձր եմ գնահատում 18 թվի այդ իշխանազավթումը, ես իշխանազավթում եմ ասում, հաղթանակ չեմ համարում, քան 94 թվականին մեր հաղթանակը, ասինքն 94 թվականին, որ մենք ունեցանք ազատ անկախ Արցախ եւ ազատ անկախ Արցախում ծնվեցին հազարավոր տղեր, ես 30 տարի ապրել եմ այդ ազատ անկախ Արցախում, այսօր Սասու Միքայելյանը ինչա, հեքիաթային ժանրից է ասում, թող գնա, թող ինքը գնա, ես իր հետևից գնում եմ, Սասու ինչով է հետ վերելու, ինչ այսօր բարեկամության մասին են խոսում, այսօր եղբայրության մասին են խոսում, այսօր Հայաստանի կորցնելու մասին են խոսում, Շուշին ու բանը Հադրութ հետ է վերելու, որ օրը հետ վերեց, ես 5 անգամ շնորհակալություն կհայտեմ, որովհետև ամեն օր մենք որ քնից բան ենք անում, զարթնում ենք ես ու կինս, արցունքները աչքներիս երազում ենք, այն մեր յուղի մասին ենք մտածում, այն մեր տղայի անցած ճանապարհը, որտեղով որ քայլել է այդ տղին 18 տարի քայլելով գնաց եկել այդ դպրոցի ճանապարհը, այն մեր ջրերի, մեր աղբյուրների ճանապարհը, որ այդ տղին գնացել է եկել, այդ ճանապարհների մասին ենք երազում, կգա արդյոք մի օր, թեկուզ խորը ծերության հասակում, որ գնամ հասնեմ դե ունդեղ էլ մահանամ ես, այ էսա մեր երազանքը, թող Սասուն Միքայելյանը ինքը լավ իմանա, որ մենք էտ ենք երազում, մենք ուրիշ բաներ, հարստության մասին, փողի մասին չենք երազում, մենք երազում ենք մեր հայրենիքի հետ վերադարձնելու մասին, որպեսզի գնանք մեր հողի, գնամ ինձ էլ հողարկավորին իմ պապայիս, մամայիս մոտ, որտեղ որ հողարկավորված է մեր տողի երեզմանոցում, սա է իմ երազանքը։